Արի երեկո առաջինալիքի եթերով շաբաթը արևմտահայերենով ամփոփելու ժամն է։ Ես Լուսիվանա Կարապետյանն եմ։ Եվրոպական քաղաքական համանքի 5-րդ քաղաքատնաժողովի մասնակցելու նպատակով վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկնած էր Բուդապեշտ։ Փաշինյանը մասնակցած է տնտեսական անվտանգություն խորագրով գլոր սեղան քննարկման։ Հաջորդիվ երկու օմ հանդիպումներ ունեցած է Սլովակիա, Բուլգարիա եւ Էստոնիա ղեկավարներուն հետ, որոնց ընթացքին քննարկված են խաղաղության օրակարգին առնչվող հարցեր, մասնավորապես Հայաստան-Ադրբեջան բանակցությունները եւ խաղաղության խաչմերուկ նախագիծը, որու նպատակն է դարաշրջանային հաղորդակցության ուղիներու ապաշրջափակումը։ Վարչապետը բարձր քննադատ է գործընկերներուն աջակցությունը, ընդգծելով Հայաստանի հանձնարարությունը խաղաղության հաստատման։ Եվրոպական քաղաքական համայնքի 5-րդ քաղաքատնաժողովը տեղի ունեցավ Հունգարիա մեջ։ Բուդապեշտ կգտնվեր Հայաստանի վարչապետը Դիգնոջ ընկերակցությամբ։ Նիկոլ Փաշինյանը թիմավորած է Հունգարիա վարչապետ Վիկտոր Օրբանը։ Քաղաքատնաժողովին սկիզբը անցերնված է եւ գարչ հանդիպում ունեցած է գործընկերոջ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Եվրոպական քաղաքական համայնքի 5-րդ հանդիպումը Հունգարիա մայրաքաղաքը խմբած է տասնյակ առաջնորդներ։ Ու անոնց հետալ վարչապետը մասնակցած է դնդեսական անվտանգություն խորագրով գլոր սեղան փակ քննարկման եւ հանդես եկած է ելույթով։ Քննարկման մասնակցած են նաեւ Վրաստանի, Էստոնիա, Թուրքիա, Պորտուգալի, Անդորայի, Բոսնիա Հերցեգովինայի, Սերբիա, Լատվիա առաջնորդները։ Քաղաքատնաժողովին մասնակից պետություններուն առաջնորդները նաեւ համատեղ լուսանգարված են։ Բուդապեշտի մեջ Հայաստանի վարչապետի երկկողմանի հանդիպումները գործընկերներուն հետ սկիզբ առած են Սլովակիա վարչապետ Ռոբերտ Ֆիցոյի հետ քննարկմամբ։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձած է Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին եւ վերջին զարգացումներուն, շեշտելով Հայաստանի կառավարության հավատարմությունը խաղաղության օրագարկին։ Միևնույն ադեն Փաշինյանը Ֆիցոյին ներկայացուցած է խաղաղության խաչմերուկ նախագիծն ու ադորը սկզբունքները՝ միտված զարադաշրջանային հաղորդակցության ուղիներու ապաշրջափակման։ Ռոբերտ Ֆիցոն Սլովակիա աջակցությունը հայտնած է խաղաղության ուղղ կառավարության չանկերուն, նաև խաղաղության խաչմերուկ նախագծին։ Զրուցակիցները մտքեր փոխանակած են նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերության շուրջ։ Այս շրջարգին մեջ կողմերը կարևորած են արդոնակիրներու ազատագանացման երկխոսության սկիզբը։ Նիկոլ Փաշինյանի հաջորդ հանդիպումը Բուլգարիա նախագահ Ռումեն Ռադևի հետ էր։ Քննարկման առանցքը գրգին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններու վերջին զարգացումներն ու հայկական կողմի զգեսպունքային դիրքորոշումներն են։ Վարչապետը ընդգծած է, որ Հայաստանը կգնգալ է, որ դեղի ունեցող քննարկումներուն արդյունքով հնարավոր պիտի լա պայմանագրի նախագծի բոլոր գեդերու շուրջ հասնել համաձայնության եւ որպես արդյունք ստորագրել խաղաղության պայմանագիր։ Երկրին ղեկավարը անդրադարձած է նաեւ խաղաղության խաչմերուկ նախագծին ադոր նպատակներուն եւ զգեսպունքային պունկներուն։ Բուլգարիա նախագահը դարաձաշրջանային հաղորդուղիներով ապաշրջապակման հույս հայտնած է եւ ողջունած է այդ ուղությամբ կառավարության նախաձեռնողական քայլերը։ Էստոնիա վարչապետ Քրիստեն Միխալի հետ հանդիպման վարչապետ Փաշինյանը շնորհակալություն հայտնած է Էստոնիա կառավարության Հայաստանի մեջ ժողովրդավարության ամրապնդման ուղված նաև համագարքային բարեփոխումներու հարաճխաղացման ցուցաբերված աջակցության համար։ Ի պատասխան Քրիստեն Միխալը նշած է, որ Էստոնիան պատրաստ է շարունակելու աջակցությունը եւ բաժնեկցելու իր ունեցած փորձնուկի դելիկները։ Էստոնիա վարչապետը նաև վերահաստատած է իր երկրին աջակցությունը Եվրամիության հետ Հայաստանի հարաբերություններու զարգացման եւ ընդլայնման գործին մեջ։ Բուդապեշտի մեջ տեղի ունեցած է վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հանդիպումը։ Զրուցակիցները քննարկած են Հայաստան-Ֆրանսիա համագործակցության վերաբերող հարցեր։ Փաշինյանն ու Մակրոնը կարևորած են բարձր մակարդակի հանդիպումներ ու բարբերական փնույթը, որոնք հնարավորություն կտան քննարկելու թե երկկողմ օրակարգին, թե երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Կողմերը անդրադարձած են տնտեսության ենթակառուցվածքներու եւ այլ ասպարեզներու մեջ համատեղ ծրագրերով վերաբերյալ հարցերու։ Քննարկված են Հայաստան-Եվրամիություն փոխգործակցության առնչվող հարցեր, ներառյալ մեր երկրի մեջ Եվրոպական միության աջակցությամբ իրականացվող բարեփոխումներու, մուտքին արդոնագրելու ազատականացման ուղղությամբ երկխոսության ընթացքին։ Մտքեր փոխանակված են նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերություններու կարգավորման ընթացքին վերաբերյալ։ Վարչապետ Փաշինյանը շեշտած է Հայաստանի հավատարմությունը խաղաղության օրակարգին եւ դարաշրջանային անվտանգության ու կայունության ապահովման քայլերուն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցած է ճանապարհի ընկերային արդարություն արժանապատիվ աշխատանք համաժողովին։ Անիր ելույթի մեջ ընդգծած է կրթության մատչելիության կարևորությունը, նշելով, որ առանց ֆորակյալ կրթության ընկերային արդարության հասնելը անկարելի է։ Փաշինյանը խոսած է նաև ընկերային արդարության եւ հավասարության տարբերության մասին, նշելով, որ ընկերային արդարությունը կենթադրի բարեկեցություն սեփական աշխատանքի միջոցով եւ պետության ընկերային քաղաքականությունները պետք է ուղղված լան քաղաքացիներուն, որպեսզի անոնք իրենք աշխատանքին մեջ լան ավելի արդյունավետ, արդատրողական եւ ավելի մրցունակ աշխատաշուկային մեջ։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընկերային արդարությունը գահամարել է ժամանակակից աշխարհի կարևորագույն նյութերեն մեկը։ Ճանապարհի ընկերային արդարություն, արժանապատիվ աշխատանք, միջազգային համաժողովի շրջանակ են ներս Հայաստանի ղեկավարը խոսած է ընկերային արդարության ամենն հիմնական գործոնին մասին, որ կպատասխանի այն հարցումին, թե ինչ պետք է ընել և ինչ պայմաններ ապահովել ընկերային արդարությունը կարելի դարձնելու համար։ Իմ կարծիքով և թերևս ցույց է տալիս մեր կառավարության հետազոտությունը, դիտարկումները սոցիալական արդարությունը հնարավոր դարձնելու համար անհրաժեշտ է ապահովել կրթության հասանելիությունը բոլորի համար, որովհետև դժվար է պատկերացնել սոցիալական արդարություն առանց կրթության արդար հասանելիության, որովհետև այն բոլոր պրոբլեմները, որոնք ի հայտ են գալիս սոցիալական արդարության ոլորտում կամ ընդհանրապես սոցիալական ոլորտում, դրանց մի զգալի մասը կապված է կրթության հասանելիության կամ կրթության որակի հետ։ Եվ թերևս կարևոր է ընդգծել, որ այստեղ կրթություն ասվածը պետք է ընկալել ավելի լայն համատեքստում, որովհետև ամենակարևոր բաղադրիչը տվյալ դեպքում, որը ես նկատի ունեմ, հետևյալն է սեփական կյանքը կառավարելու հմտությունների և ունակությունների ամբողջությունը, որի հիմնակարը, իհարկե, առաջին հերթին դրվում է հանրակրթության ոլորտում նրա հասանելիության և որակով։ Ամենեն կարևոր խնդիրներն մեկը, որ կառավարությունը կփորձել լուծել, որակյալ գրթությունը հավասարապես բոլորին հասանելի դարձնելն է։ Խնդրի լուծման ուղղված են 300 դպրոց, 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու ծրագիրն ու ագաթեմական քաղաք նախագիծը։ Այս նյութերը ըստ վարչապետին ուղղակի գաբունին կանանց ներկրաման խնդրին հետ։ Առաջին շերտում ես նկատի ունեմ մանկապարտեզների հասանելիությունը, որովհետև ակնհայտ է և իրողություն, որ շատ դեպքերում մանկապարտեզների հասանելիության պակասությունը խոչընդոտ է կանանց համար զբաղվել իրենց կրթությամբ, զբաղվել բիզնեսով և իրենց հմտությունները զարգացնելու իրական հնարավորություն ունենալ։ Մյուս կողմից մանկապարտեզները թերևս կրթության առաջին աստիճանն են, որոնք մոլեկուլյար մակարդակում պիտի ներդնեն այն հնարավորությունները երեխաների մեջ, որոնք նրանք հետագայում պիտի իրենց կյանքում օգտագործեն։ Չտերակնահատելով ընկերային արդարության աշխատանքի ոլորտներում մեջ կառավարության քաղաքականությունը, վարչապետը նշած է, որ ամեն շերտի մեջ գրթության բաղադրիչը էական նշանակություն ունի։ Վարչապետը խոսած է նաև հայեցակարգային այն ընկալումներու մասին, որոնք կփորձեն ներդնել վարվող քաղաքականություններու մեջ։ Լինելով յետ խորթային պետություն, շատ կարևոր է, որ հստակ տարանջատենք միմյանցից սոցիալական հավասարությունը և սոցիալական արդարությունը, որովհետև սոցիալական հավասարության կոնցեպտը այլ կոնցեպտ է, սոցիալական արդարության կոնցեպտը բոլորովին այլ կոնցեպտ է, սոցիալական արդարության հայեցակարգը ենթադրում է, որ մարդը պետք է իր բարեկեցությունը հաստատի սեփական աշխատանքի միջոցով, և իր բարեկեցության մակարդակը պետք է ուղիղ կապի մեջ լինի նրա կատարած աշխատանքի բովանդակության, որակի և արտադրողականության և արդյունավետության։ Նիկոլ Փաշինյանի խոսքով պետության ընկերային քաղաքականությունները պետք է ուղղված լինեն քաղաքացիներուն, որպեսզի անոնք իրենց աշխատանքի մեջ լինեն ավելի արդյունավետ, արդատրողական, ավելի մրցունակ աշխատաշուկայի մեջ, որ սեփական բարեկեցությունը ապահովելու հմտություններուն ավելի մեծ հասանելիություն ունենան։ Ցանկացած հանրության մեջ կան որոշակի սոցիալական խմբեր, որոնց դեպքում այս բանաձևը օբյեկտիվ պատճառներով չի կարող գործել, որտեղ մարդիկ կարող են ունենալ ֆունկցիոնալ սահմանափակումներ, առողջության հետ կապված պրոբլեմներ և այդպես շարունակ։ Այս ոլորտում կառավարությունների կողմից վարվող քաղաքականությունները ուղիղ կապ ունեն նրա հետ, թե ինչքանով է
սոցիալական արդարության ոլորտում վարվող քաղաքականությունը արդյունավետ, այսինքն հանրությունը որպես ամբողջություն ինչքանով է էֆեկտիվ աշխատում, ինչքանով է էֆեկտիվ արդյունք ձևավորելու եւ ի վերջո հարկեր պետական եկամուտներ գեներացնելու գործում։ Վարչապետին խոսքով համաժողովի շրջանակ են ներս քննարկվող հարցերը Հայաստանի կառավարության առաջնահերթությունների ցանգին վրա են։ Անհույս ունի, որ միջոցառման հյուրերու աչակցությամբ կարելի բիդիելը ավելի հստակացնել, ճշգրտել այս հարցերուն կառավարության պատասխանները, ձևագերբումներն ու ըմբռնումները։ Արտաքին գործոց նախարարի դեղակալ Վահան Գոստանյանը հայտնած է, որ Հայաստանը կտեսնի հնարավորություններ մոտեցնելու կողմերուն թիրքորոշումները Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում մեջ։ Անոր խոսքով կան հարցեր, որոնք տակավին համաձայնեցված չեն, բայց քննարկումները կշարունակվին։ Գոստանյանը ընդգծած է, որ Հայաստանի սահմանադրության փոփոխության հարցը չի քննարկվի և նման պահանջներ չկան պայմանագրին մեջ։ Անդրադառնալով հայ-թրքական հարաբերություններուն, Գոստանյանը հույս հայտնած է, որ Անկարայի հետ կարելի բիդիելը հասնել Թիվանագրին քիդական հարաբերություններու հաստատման ու սահմանի փացման։ Հայաստանը հնարավորություն կտեսնե մոտեցնելու գողմերուն թիրքորոշումները, բարձապանեց արդակին գործոց փոխնախարար Վահան Գոստանյանը։ Հարցը կվերաբերեր խաղաղության պայմանագրի 11-րդ խմբագրության ադրբեջանական կողմի պատասխան առաջարկներուն, որ Երևանը օրերս ստացած էր։ Կան հարցեր, որոնք այս պահին վերջնականապես համաձայնեցված չեն, բայց մենք հնարավորություն տեսնում ենք վերջնականացնել եւ մոտեցնել թիրքորոշումը։ Փոխնախարար Գոստանյանի խոսքով գողմերը բանակցությունները կշարունակեն։ Արդյոք չհամաձայնեցված հարցերն է Հայաստանի սահմանադրության փոփոխության վերաբերյալ Ադրբեջանի բնդումը։ Հայաստանի սահմանադրության հարցը չի հանդիսանում խաղաղության պայմանագրի մաս։ Ան ասավ, որ Հայաստանը Ադրբեջանի հետ չի խոսիր սահմանադրության փոփոխության մասին, ապա ռազմականացման վերաբերյալ քննարկում եւս չկա։ Հայաստանի կողմից հնչել են մի քանի առաջարկներ, որոնք վստահության ամրապնդման մեխանիզմների վերաբերյալ, այդ թվում փոխադաս վերահսկողության։ Գոստանյանը անդրադարձավ նաև Բաքվի այն բնդումներուն, թե Հայաստանը պետք է սահմանապահե իր ռազմական ձեռքբերումները, նշելով, որ Հայաստանի ռազմական ձեռքբերումները կիրականացվին մեր երկրի պաշտպանունակությունը մեծ ցնելու նպատակով եւ ուղված չեն որևէ երրորդ կողմի թեմ։ Արդակին գործոց փոխնախարարը շեշտեց, որ Հայաստանը շահակրկրված է աշխուժացնելու շփումները Ադրբեջանի հետ, հնարավորինս զգաց ժամկետի մեջ ավարտելու խաղաղության պայմանագրի փոխանցագության համաձայնեցումը։ Անոր խոսքով այս բահուն նախարարներու մագարտակով կամ երկրներու ռեգավարներու մագարտակով հանդիպման մասին որևէ հստակ պայմանավորվածություն չկա։ Հայաստանը Բաքվի մեջ գայանալիք COP29 համաժողովին մասնակցել չմասնակցելու վերաբերյալ որոշում չէ գայացուցած դագավին, ասավ Վահան Գոստանյանը։ Ան նշեց, որ այդ հարցով քննարկումներ կընթանան, շեշտելով, որ Ադիգա Գախյալը բանակցային գործընթացին գենսունակութեն են։ Արդակին գործոց փոխնախարարը նաև նշեց, որ դարաձաշրջանային հաղորդակցություններու ապաշրջափակման հարցը թեև իբրև գետ չկա խաղաղության պայմանագրի նախագծի մեջ, սակայն նյութին շուրջ քննարկումները շարունակվին։ Ան հիշեցուց, որ երկու երկրներում փող վարչապետները սահմանազատման հանձնախումբերու հանդիպման ավարտենի հետ նաև այս հարցին անդրադարձած են։ Անդրադառնալով Ադրբեջանի հետ բանակցություններու ցեվաչապին, արդակին գործոց փոխնախարարը նշեց, որ երկու երկրներում միջև ուղիղ բանակցություններ կընթանան։ Վահան Գոստանյանը հավելեց, որ խաղաղության գործընթացի դրամապանության մեջ մշտապես կբարձրացայնվի նաև ռազմակերիներուն հարցը։ Մենք մշտապես կապի մեջ ենք գտնվում Կարմիր Խաչի մեր գործընկերների հետ, ովքեր գիտեք, որ յուրաքանչյուր ամիս այցելություններ են ունենում մեր ռազմագերիներին, և մեզ փոխանցում է տեղեկատվություն իրենց նաև առողջական վիճակի մասին, բայց դրանից մենք ակտիվորեն են աշխատում ենք միջազգային իրավապահ կառույցների և տարբեր այլ գործընկերների, օրինակ ՀԱԿ-ի հատուկ ընթացակարգերի հետ, որոնք հստակ մանդատ ունեն այս խնդիրներով զբաղվելու։ Թուրքիո հետ հարաբերությանս անդրադառնալով Գոստանյանը նշեց, որ Հայաստանը հույս ունի, որ Անկարայի հետ ի վերջո հնարավոր պիտի լահացնելու Թիվանագիտական հարաբերությանս հաստատման եւ սահմանի ամբողջական փացման։ Երրորդ երկրներու քաղաքացիներու եւ Թիվանագիտական անձնակիր ունեցող անձերու համար ցամաքային սահմանի փացման պայմանավորվածություն ձեռքբերված է դեռ 2022 թվականին։ Սակայն Անիգա Դագավին կյանքի չէ կոչված փոխնախարարը պատասխանեց նաեւ այս դիդարկման։ Հնարքումները ընթանում են եւ մենք մեր թուրքական կողմի գործընկերներին նաև մշտապես հայտնում ենք, որ այս գործողության իրականացումը դրականորեն կարող է անդրադառնալ նաև Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացին։
Ինչը սпасել Դոնալդ Թրամփի սպիդակ դուն վերադարձեն հարցման արդակին կորձոց փոխնախարարը հիշեցուց, որ անգախ Ամերիկայի մեջ վարչագազմի փոփոխությունեն Հայաստանի եւ Միացյալ Նահանգներու միջև հարաբերությունները համագարքային գայուն հիմքեր ունին։ Ան հավելեց, որ այս դարի հայտարարված է Հայաստան-Ամերիկա հարաբերության ցմագարտակը ռազմավարական երկխոսութենեն փորձել բարձրացնել ռազմավարական կորձընկերության։ Այս առումով ինտենսիվ աշխատանքներ են իրականացում եւ ցույց տվեք վստահություն հայտնել, որ նոր վարչակազմի պարագայում էլ այս աշխատանքները բարեհաջող կընթանան եւ ավարտին կհասցվեն։ Մեր օրակարգը հիմնված է ինչպես ընդհանուր արժեքների ժողովրդավարության վրա, բայց դրանից զատ այս պահին աշխատանքներ են իրականացվում ընդլայնելու համագործակցության օրակարգը, այդ թվում երկու պետությունների միջև տնտեսական հարաբերությունների խորացում։ Փոխնախարարը ասաց, որ փաստ է, որ Ամերիկայի ժողովուրդը ընդրաձ է Դոնալդ Թրամփը իբրև Միացյալ Նահանգներու 47-րդ նախագահ եւ Հայաստանի կառավարությունը պիտի աշխատի ընդդրված նոր իշխանության հետ։ Գործադիր իշխանությունը աշատվան նիստին հավանություն տված է ԼՀ-ի մեջ ընդունված միջազգային վեճերու խաղաղ կարգավորման մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենսդրական նախաձեռնության։ Մեկ այլ որոշմամբ կառավարությունը հաստատած է երիտասարդական քաղաքականության առաջնահերթությունները, նախատեսելով նոր կետրոններու ստեղծումը 13-ին 35 տարեկան երիտասարդներուն եւ փոլորանոց համար, որոնք դուրս մնացած են կրթական եւ աշխատանքային համակարգերեն։ Նիստին մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Եվրոպական ներդրումային տրամադունը պիտի աջակցի Հայաստանի ընկառուցելու Սիսիան Քաչարան ճանապարհի հյուսիսային եւ հարավային հատվածները։ Կառավարությունը հաստատեց տրամական պայմանագրի ստորագրման առաջարկի նախագիծը՝ պիտի ներդրվի 236 միլիոն եվրո։ Այս ծրագիրը 3 մասից է բաղկացած՝ հյուսիսային հատված 27 կիլոմետր, հարավային հատված 24.2 եւ Բարգուշատի թունելը 8.6 կիլոմետր։ Հիսուսարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրով նախատեսված Սիսիան-Քաչարան հատվածը մոտ 60 կիլոմետր է։ Պիտի գառուցվի 4.7 կիլոմետր 27 կամուրջ, 12.5 կիլոմետր 9 փաբուղի, որոնց մեկը պիտի ելը ամենեն երկարը 8.6 կիլոմետր։ Գործող ճանապարհը պիտի գրժատվի 54 կիլոմետրով 1.2 ժամալ ժամանակահատվածը։ Միջին արագությունը պիտի դառնա 100 կմ/ժ։ Այս ճանապարհը գառուցելու ԱԴՆ-ի նախարարին առաջին անգամ Հայաստանի մեջ պիտի գրարվին կանաչ կամուրջներ, որոնք պիտի ապահովեն կենդանիներու քաղման անխափան հոսքերը։ Նախագիծում ենք արդեն հաստատված։ Երեք հատվածների համար էլ նախագծերը ունենք եւ այս փուլերը անցնելուց հետո արդեն կգնանք մրցութային գործընթաց։ Ի այդ նախագծերը փորձակնության բոլոր փուլերը անցել են եւ դոնորների համար ընդունելի նախագծեր են։ Այո, նաեւ հիմա գտնվում ենք հողերի օտարման գործընթացում, հաջորդ տարվա բյուջեում էլ գումար ունենք։ Ընդհանուր վարկային մասը 708 միլիոն եվրո է, կառավարության մասնապաշտինը 150 միլիոն եվրո։ Եվրամիության հետ կքննարկվի տրամաշնորհային մասը, ծրագրի ավարտը 2033 թվականն է։ Ավելի քան 1 միլիարդ դրամ պիտի հատկացվի խթանելու դարեկան մոտ 500 հեկտար խաղողի, խիտ բտղադու այգիներու հիմնումը, 300 հեկտար տարածքի մեջ ոռոգման համագարկի գառուցումը, 200 հեկտար տարածքի մեջ կարկուտաբաշխման ցանցերու ներդրումը։ Մասնագի պիտի հատուցվին վարկերու դոգոսատրույքներն ու ծախսերը, ներկայացված 21 թիմում։ Միջոցառման տարեկան ճշտված պլանով ֆինանսական միջոցներից առկա է մոտ 219 միլիոն դրամ։ Ներկայումս հանգեցրել լրացուցիչ 1 միլիարդ 148 միլիոն դրամ 66.7 հեկտար ագենման եւ 48 միլիոն 225000 դրամ 260.9 հեկտար ռոկման արդիական համակարգի ներդրման փոխհատուցում իրականացնելու համար։ Փոխհատուցման բաղադրիչով մենք մինչեւ 50% փոխհատուցում ենք տրամադրում ծախսերի 1 հեկտար ագենման ծառայության համար։ Պիտի սահմանվին վետական երիտասարդական քաղաքականության առաջնահերթությունները։ Գործադիր իշխանություն հավանություն տվավ երիտասարդական քաղաքականության մասին օրենսդրական փաթեթին։ Օրենքը պիտի աջակցի երիտասարդական կետրոններու ցավավորման։ Արդեն կան 5 կետրոններ, թիվը այս տարի պիտի ավելնա 4-ով, հաջորդ տարի 6-ով։ Այս կենտրոնները հասցեագրում են նաև այսպես կոչված ոչ մի տեղ չաշխատող և չսովորող երիտասարդների խմբերին, ինչը առավել կարևոր է, որովհետև նրանք դուրս են ինստիտուցիոնալ մյուս համակարգերի ուշադրությունից և այդ իմաստով նաև լրացուցիչ աջակցության կարիք ունեն։ Կարևոր է նաև, որ օրենքի նախագծով, որպես երիտասարդների տարիքային շեմ, առաջարկում է սահմանել 13-ից 35 տարեկանը։
Araci argăveța virgoazar că s-a nictă vagani hulis megen șarc mă masna chidagan aș cadang ne ruga dar rumă. Ev dar ai uciun ne ruma duțumă pocăr țări narga di rucian harkman hamagarken. Ev șerceana rucian hargov harkman hamagarken. Dega pohel harkman întanur hamagar. Hoske irava panagan, hașva bahagan, arohcea bahagan. Călhavor crasenia gneru corzune iucian. Garabarman harțerov horăr tad vucian. Șencheru și nara rucian. Ev șarc mă ail corzune iucian de sac ne ruma sine. Acum calpume masna chidagan aș cadang ne ruga dar man. Եվ ծառայությունների մատուցման համար ձևավորել միասնական և հավասար հարկային միջավայր։ Միևնույն ժամանակ նախագծերի ընդունմամբ ակնկալվում է վերացնել հարկման տարբեր համակարգերի միջև գործարքների իրականացմամբ և հաշվարկային փաստաթղթերի դուրսգծմամբ ագրեսիվ հարկային պլանավորման և հարկերի վճարումից խուսափելու հնարավորությունները։ 2025-ի հունվարի 1-ին հարկման ընդհանուր համակարգ պիտի տեղափոխվի փաստաբանական և նոտարական կորդունեությունը։ Գարավարության հարկային քաղաքականությունը ուղղված է փոքր ծերնարգադիրության հարկման և շրջանառության հարգով հարկման համակարգերու գիրառության շրջանակի գրջատման։ Նպատակը ըստ ԵԼՄՈՒԴ-ի նախարարին հարկման հավասարության ու արդարության սկզբունքներու ամրապնդումն է։ Մասնագիտական աշխատանք կատարող օրինակ բուժաշխատողը կամ ուսուցիչը իր աշխատավարձից վճարում է 20% եկամտային հարկ, իսկ նույն կամ բազմաթիվ այլ մասնագիտական աշխատանք կատարող օրինակ անհատ ձեռնարկատերերը կամ հարկ չի վճարում միկրոձեռնարկատիրության համակարգում, կամ վճարում է ընդամենը 5% շրջանառության հարկ շրջանառության հարկի համակարգում։ Մյուս խնդիրը ըստ Հովանեսյանի այն է, որ փոքր ծերնարգադիրության հարկման համակարգի մեջ դնդեսվարողները ազատված են ծերնարգադիրական հարգերեն, իսկ շրջանառության հարկի համակարգի մեջ ձևավորվող հարգային փերը հսկալի ցած է հարկման ընդհանուր համակարգի մեջ նույն կորձունեության համար հարգային փերի համեմատ։ Նիստի ավարտին հանրային ծառայությունները ղեկավարող հանձնաժողովի նախագահի Բաշտոնին առաջարկվեցավ Մեսրոբ Մեսրոբյանի տեկնածությունը։ Ամբիդի փոխարինը Քարեկին Բաղրամյանին, որուն հիազորությունները իբրև հանձնաժողովի նախագահ դադրած են հոկտեմբեր 18-ին։ Հայաստանը երրորդ տեղը գրաված է սեպտեմբերին արձանագրված քնաջի մակարդակով։ Վիճակագրության կոմիտեն համեմատած է քիներու փոփոխությունները Եվրամիության և Եվրասիական դնդեսական միության երկրներում մեջ։ Հայաստանի մեջ մեկ շունչին բաժինի ընկած բարենային զամբյուղին արժեքը 31,000 դրամ է, նվազագույն սպորողական զամբյուղին արժեքը 57,000 դրամ։ Դնդեսակետները նշած են, որ այս ցուցանիշները բավարար են հիմնական կարիքները հոգալու համար, սակայն մեծամասնությունը այնուամենայնիվ ավելի շատ կծախսե։ Եվրոպական միության և Եվրասիական դնդեսական միության երկրներու շարքին Հայաստանը սեպտեմբերին ամենընցած քնաճ արձանագրած 3 երկիրներեն 1-ն է 0.6%, մեր երկիրեն ավելի ցած քնաճ ունի Լիտվանիան 0.4%, իսկ Իռլանդայի մեջ անիկա 0-ականի մակարդակի վրա է։ Դվյալը վիճակագրական կոմիտեն հրապարակած է։ Համաշխարհային տրամադրման մեթոդաբանությամբ այս տարվան երրորդ երամսյակի միջին քներով Հայաստանի մեջ մեկ շունչին բաժին հասնող բարենային զամբյուղի արժեքը 31,053 դրամ է, նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը 57,449։ Սա միջինացված մեծություն է, միշտ կան ընտանիքներ, որ ավելի շատ են ծախսում ըստեղության, կամ սա ավելի շատ հաշվարկային է։ Եվ այդ հաշվարկային ցուցանիշին հասնելը պահանջում է, որ դու որևէ շեղում չտաս այդ գնահատականից, եթե օրեկան որոշես ավելի շատ ինչ-որ մի օր ավելի ինչ-որ բան թույլ տաս քեզ, որը ոչի ներառվում այս հավաքածուի մեջ, արդյունքում կունենաս շեղում այս գնահատականից։ Փորձագետներուն գնահատմամբ սահմանված չափի բարենին համար թերևս գումարը բավարար է, սակայն մարդիկ միևնույնն է ավելի շատ կծախսեն։ Ասենք ծերը ծերին հասցնելով իհարկե այդ մեթոդաբանությամբ ընդեղ բարենային զամբյուղը կազմում է մոտ 30,000 դրամ, օրեկան 1,000 դրամ ծախսելով իհարկե մարդը կարող է ապրել, բայց ազատ չի կարող այն զգա։ Ինչ կվերաբերի նվազագույն սպառողական զամբյուղին, իսկ Աղասի Թավատյանի գրնա արդեն բավականացնել։ Եթե մարդ չունի վարձի խնդիր, ապրում է միայնակ և չունի այլ ծախսեր հոգալու խնդիր, ասենք միջոցառումներ և այլն, սոցիալական կյանք չունի, ապա իհարկե սա բավարար է 57,000 դրամը այլ ծախսեր հոգալու համար։ Այսպիսով միջին գենսաթոշակը կամ նպաստը ստացող քաղաքացին, եթե միայնակ կաբրի ծայրահեղ աղքատ չի գրնար համարվել, նշած է Արմեն Քտոյանը։ Ան հավելեց, որ բացի համաշխարհային տրամադրման մեթոդաբանութեն են, առողջապահության նախարարությունն ալ մշակածեց ընդամենը գազմի կառուցվածքի և ուժանույթի ծավալի իր տարբերակը։ Ըստ այդմ, օրական սպառումը պետք է մեկ շունչի հաշվով 2412 կիլոկալորի գազմ է, որում բարակային ամսական անհրաժեշտ է 40826 դրամ։ Միջին վիճակագրական անհատին
իր միջին կենսագործնեության կամ այսպես ասած ինչ որ մի սահմանային կամ նվազագույն կենսագործնեության համար սա բավարար է, կախված է նաև նրանից, թե տվյալ անձի կենսագործնեությունը ինչ ոլորտում է, ինչ էներգետիկ ուրեմն կալորիաների ինչ քանակության սպառման անհրաժեշտության խնդիր կա, կախված է նրանից, թե տնտեսության անդամների թիվը որքան է և այլը։ Այստեղ սա մենք պետք է դիտարկենք որպես հաշվարկային ցուցանիշ։ Ինչ կվերապերի մեր երկրի ցած քնաջին, այստեղ դնդեսակետը առանձնացուց Եվրասիական միության և Հայաստանի տարբերությունը նշելով, որ մեր երկիրը լալով այդ միության անդամ զերծ մնացած է փաստորեն քնաջային ճնշումներ են։ Երբ որ մեզ մոտ վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացվում էր քնաջի զսման համար, ԵԱՏՄ մյուս երկրներում դեռ չեն շտապում ասել այդ քաղաքականությանը, ինչ որ քաղաքական նպատակահարմարությունից նաև ելնելով, սա կարելի է նաև մի կարևոր իրողություն անուղակի գնահատական համարել, սա նշանակում է, որ Հայաստանի պարագայում ավելի քիչ չափով է կենտրոնական բանկը ենթակա քաղաքական կոնյունկտուրայի ազդեցությունների։ Ընդհանուր առմամբ Հայաստանի մեջ ամենաշատ հայցված ապրանքներու շարքին կշարունակեն մնալ հացը, միսը, գարակը, ցեթը, սուրճը, ձխախոտը, հավգիտը, փրինցը, վարելիկն ու ալկոհոլը։ Այս շաբաթվան համար մենք պատրաստած էինք այս կանը, շարունակեցեք հետևել առաջին ալիքին մինչ հաջորդ շաբաթ։